Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Իմ թոռս է, եւ որ այստեղ է, նկարվի, ուզե նկարվի։ Բա ազատում ենք, ազատում ենք։ Լավ եք, ժողովուրդ ջան, լավ եք, տրամադրությունները լավ է։ Դավիթ, երեխեքին կոնֆետ տվեք։ Մտնենք, նայենք կենտրոնում։ Ուրա, դե նկարի, ուրա։ Յա, բալուս։ Լավ եք։ Շնորհակալ եմ։ Ստեղ էլի գրանտային ծրագիրն է, հա։ Ինչքան եք գրանտ ստացել։ Որ ՀԿ-ի։ Ահա։ Հա, մենք ստացել ենք 25 միլիոն, որից որ հետ ենք ուղարկել բյուջե 8 միլիոն է, այսինքն ստացել ենք մոտավորապես 17 միլիոն դրամ, որը ԿԳՄՍ-ի կողմից է տրամադրվել, համայնքը տրամադրել է 7 Ինչ ա եղել ստեղ նախկինում։ Նախկինում եղել է շատ վաղուց երկաթուղաների շենք, նրանց Նկատում եմ երիտասարդական կենտրոն եղել է։ Ոչ, ոչ, ոչ Հա, այս ինչ բնականաբար։ մահճակալ է։ Այս գիշերակաց ենք կազմակերպում։ Երիտասարդական Հա։ Այո, տարբեր մարզերից գալիս են, գիշերակաց ենք կազմակերպում։ Այստեղ խոհանոցն է։ Յա, բարև ձեզ, երեխեք։ Լավ եք։ Էս ինչ եք անում։ Նստեք։ Էս ինչ եք անում։ Թեյում եք, թե խաղում եք։ Շատ լավ է, շատ լավ է։ Կանոններ լինել հարգալից, խմբերով չառանձնանալ, չունեցնել գույքը, չի Շատ լավ է։ Բարև ձեզ, երեխեք։ Լավ եք։ Նստեք, նստեք, մի վեր կացեք։ Ինչ կա, ես էլ կնստեմ։ Էս ինչ կինո եք նայում։ Գիքորը, հա։ Լավ եք։ Հարմար է այս բաները ստեղ նստել։ Ինչքան ժամանակ եք անցկացնում ստեղ։ Սովորաբար Ախուրյանից եք բոլորը։ Դասերից հետո գալիս եք ստեղ։ Դուք որտեղից եք։ Հա։ Դե ես առավոտ կամ իմը երկրորդ հերթով եմ ես դասի։ Շատ լավ։ Լավ է, այս կենտրոնը ձեզ պետք էր, հա։ Հա, շատ։ Փոխել է ինչ որ ձևով ձեր կյանքը։ Այո։ Այս կողքը արդեն ընթերցասրահ եւ գրադարան։ Փոքր Ընթերցասրահ։ Այս ավելի շատ հիմնականում երիտասարդները գալիս են, իրենց դասերն են անում, գրքեր են կարդում ու նաև համակարգիչներ, որ կարողանան օգտվել։ Ընդհանուր երիտասարդական կենտրոն գալիս է ոչ մենակ Ախուրյանից, այլ ընդհանուր համայնքից, նաև մարզի տարբեր համայնքներից։ Հա, այդ բանում էլ են, չէ՞, ասում Աղավնաձորում էլ են, ոնց որ ասում, էլի կողքի։ Հա, շատ լավ է։ Լավ է։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Նստեք, նստեք։ Լավ եք։ Բոլորդ Ախուրյանից եք։ Ով Ախուրյանից չի։ Լավ եք։ Երբ է բացվել կենտրոն։ Հունիս ամսին է բացվել։ 25-ին։ 25 թվականի հունիս ամսին։ Այստեղ տեսնում եք մեր կողմից ստեղծված կրթական խաղեր, այս բնապահպանության վերաբերյալ խաղեր, որը մեր հասարակական կազմակերպությունն է ստեղծել։ Երիտասարդները գալիս են մոտավորապես 10 Բա որ չկար կենտրոնը, որտեղ եք դուք ժամանակ անցկացնում։ Ոչ մի տեղ։ Չեք անցկացնում ժամանակ։ Դեն ժամանակը կանգն է մնացել է ու ոչ մի կերպ չէ լինում։ Դե դրա համար էլ մենք այս ծրագիրը արել ենք եւ ըստ էության հենց այս ենք նկատի ունեցել ծրագիրը նախագծելիս եւ նախատեսելիս ու լավ է որ նորմալ որակով լավ է միջավայր ձեզ դուր գալիս է։ Հա։ Երբ եք գնում տուն։ Բոլորովին վերջերս էլ Վրաստանի հետ համատեղ երիտասարդական Շատ ավելի լավ, շատ ավելի լավ։ Ծանոթացնենք ձեր մեր կենտրոնի համակարգողին Շուշանիկին, ով որ մասնակցել է Մալտայում, Շուշանիկի ասես ինչ։ Այո, նախարարների համաժողովն էր երիտասարդության գծով ու ոնց որ ես ներկայացրել եմ ամբողջ Հայաստանի երիտասարդների ձայնը, այնտեղ պատմել եմ, որ Այնտեղ սենց կենտրոնների ավանդույթ կա, թե իրանք էլ ունեն տարբեր, իրանց փորձով էլ կիսվեցին, ներկայացրեցին, մենք էլ մեր փորձի մասին պատմեցինք, որ անցած տարի ընդունել ենք օրենքը ու նաև երիտասարդական կենտրոններ ենք Գիտեք, ես հիմա կուզենամ նաև մենք ինչ-որ ձևով խթանենք գրականություն, երաժշտություն եւ այլն, ասենք խմբեր ձևավորվեն, իրանք երգեր գրեն, ներկայացնեն այդ երգերը։ Մենք ունենք ընթերցանության խմբակներ, անգլերենի խմբակներ, կինոդիտման խմբակներ եւ խաղերի խմբակներ եւ հատուկ մոդուլ ունենք հենց երիտասարդների համար, ինչով է մեր կենտրոնը առանձնանում, որ այս բացի որ եռակողմ է, համայնքը մեծ ներդրում է ունեցել եւ հիմա համայնքը ֆինանսավորում է երիտասարդների աշխատավարձ եւ այլն, ու նաեւ այստեղ մենք ունենք մեթոդաբանություն։ Երիտասարդը գալիս է, այն սկզբից որ գնանք ցույց կտամ, գրանցվում է, հետո Ես նկատի ունեմ ժամանցը, այո, այդ գնա, բայց մի քիչ պահից պետքա տրանսֆորմացվի որպես երիտասարդական ստեղծագործական կենտրոն։ Այսինքն որ բանաստեղծություններ գրեն, երգեր գրեն, նվագեն, թատերական խմբակ, այո, այսինքն հիմա էս լավ է, բայց մի X պահին ինքը պետքա տրանսֆորմացվել, որ այս ամեն ինչի արդյունք պետքա ձևավորի, որը ստեղծագործականությամբ պետք է արտահայտվի։ Ինչպես նաև շատ կարևոր հարթակ է կոմունիկացիայի, որովհետև երիտասարդները Հау։ Մենք ուզում ենք, եթե դեմ չեք, մի թրենդ նկարել երիտասարդների հետ։ Թրենդ նկարենք։ Հա։ Հա։ Չէ, ինձ պլանավորել, մտածում են ասեի, չէ, որ չէ, չեմ համաձայն, չէ։ Հա։ Ոչինչ, ինչ պիտի։ Դուք մենակ եք, Ահա։ սրբում եք կամերան, Ահա։ հետո եթե գալիս մենք ենք հայտնվում, շատ հեշտ Շատ լավ։ Ուր է կամերան։ Ինչով եմ սրբում բա։ Հա, Հիմի Ասենք մենք որտեղ կանգնենք, որտեղ Այդ էի ասում, որ հաջորդ փուլում, երբ որ ցանցը զարգանա, իրանք բնականոն գործեն, հաջորդ փուլում արդեն կարող են գրանտներ տալ երաժշտական գործիքներ ձեռք բերելու համար, այլ զարգացնենք Այո։ Ինչպես նաև ասեմ, որ այս հյուրատանը մեզ թույլ է տալիս, որ Եվրոպական միության կողմից հավաստագրում ստանանք ու համարվենք Եվրոպական միության կողմից եւս հաստատված, որովհետև պարտադիր պետք է ունենանք գիշերակացի հնարավորություն, որ այդ Շատ լիցենզիան լավ, մեր լավ։ Ահա։ Հա։ Մենք այս կողմ Թող տրենդի հեղինակները ասեն որտեղ կանգնեն, հա։ Որտեղ կանգնեմ։ Իմաստն է որ սենյակում մենակ եմ, հա։ Դե դուս եկեք։ Բան չեք սենց նկարում, սենց ավելի հարմար չի։ Հա։ Գալիս եմ։ Էս սենց Բանը կմաքրեք, հա։ Ու վեր։ Այդ պահը կկանգնեցնենք, երեխեքը կկանգնեն, կկանգնին։ Հետո վիդեո կմիացնենք, դուք նորից տեղից պես կբացեք երկու տակ։ Okay։ Ու ինչ-որ երեխեքը արդեն ձեր հետ կեղնի։ Հա, ու տես ձեռքերով Սենց ենք կեղնի։ անում, հա։ Ես էլ եմ սենց անում, թե սենց ոչ կարող։ Շատ լավ։ Եկեք։ Մի րոպե, ահա։ Հիմա երեխեք կկանգնի սաղը։ Սիրուն կանգնեք, նստեք կեսը։ Բայց մի ատորում ազատ թողեք, հա։ Պետք է նստեմ։ Հա, այդ մի ատորի վրա նստեք։ Հա, դուք հետ եք գնալ, նստեք ատորին։ Եղեք, համաչափ։ Որ գնա նստի, մեկը մենք զապիս կտենք։ Գնա, գնա, գնա։ Մեկի տեսքով, մեկի տեսքով։ Հիմա անջատած է զապիս։ Հա, հա, հա։ Վերջ։ Շուտ արեք։ Ուրա։ Շնորհակալություն։ Իհարկե։ Լավ է։ Հոսթելի տրամաբանությամբ էլի, որ եվրոպական երիտասարդական կենտրոնների ստանդարտի մեջ է։ Շատ լավ է։ Տեղեկացնում որ պարոն վարչապետ, այստեղ արդեն իրականացրել փորձարկել ենք, տարբեր մարզերից եկել են, մեր էկոճամպարին են մասնակցել, որի արդյունքում որ նաև խաղ ենք ստեղծել։ Մահճակալները շատ փափուկ են, լավ։ Այսինքն այս մենք մեր մտահոգությունը այն էր, որ երեխեքը օրինակ 10 հոգով մի սենյակում մի քիչ բարդ կլինի, բայց իրանք մեծ սիրով մնացել են։ Հա, իհարկե, կոլեկտիվ team building։ Ինչպես ասեմ, այստեղ ցանկեր ենք վարում, եւ յուրաքանչյուր երիտասարդ երբ որ մտնում է, ինքը անպայման պետք է գրանցվի, այսինքն մենք գիտենք որ ժամին, որ երիտասարդը երբ է եկել կենտրոն, ինչպես նաեւ առանձին հյուրերի ցանկ ունենք։ Խնդրեմ առաջացեք։ Գրանցում եմ մեզ։ Այստեղ Բարև ձեզ։ Ինչ եք անում։ Նստեք, նստեք։ Թուղթ ենք վերամշակում։ Ինչ։ Թուղթ ենք վերամշակում։ Հա։ Այստեղ աշխատարան ունենք նաև ընդհանուր այսպես։ Աշխատարանի շրջանակում վերամշակում ենք։ Էս է պատրաստի արտադրանքն է, հա։ Կարող եք դուք էլ գալ իդեպ, կուզենաք ցանել այստեղ։ Մենք Ինչ է պետք ցանել։ Մենք աշխատարան Ինչ եք ցանում։ Նայեք, վերամշակած թղթի մեջ մենք այստեղ անում ենք պատրաստի տարբերակներ, վերամշակած թղթով սերմերը մեջն են ու պատրաստի խաղի նման սա այսպես ցանում ենք մեջը, եթե կուզենաք։ Այս թուղթը դնում եք հողի մեջ ու այսպես կտրատում ենք։ Կտրեմ, հաստատ, հաստատ։ Այսինքն սենց մի կտոր էս սերմեր են մեջը, հա։ Բոլորը այսպես իրար հետ անում ենք։ Ու սենց, հա։ Սենց։ Այստեղ մի փոքր կարող ենք հող ավելացնել։ Բոլորը ամբողջությամբ այս մանրացրեք։ Այս ամբողջությամբ։ Հա, բայց այդ որ ավելացնեք շատ խորը կլինի։ Չէ։ Ինչի սերմեր են։ Տարբեր ծաղիկների, այդ մեկը, Այ այս ծաղիկը իր մեջի սերմերն է։ Ինձ թվում է հերիք է, շատ չծանրաբեռն է։ Այս է ջուրը, մի րոպե։ Այս է ջուրը։ Դե որ ծլի կասեք։ Հա, в общем, երկուսին եթե հարցրեցի։ Այս պինդ է։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, ինչպես նաև մեր կազմակերպության կողմից մենք ունենք կրթական շատ գործիքներ ստեղծված, այս նվիրում ենք ձեզ եւ արդեն նախապես պատրաստված ծաղիկը, որովհետեւ Արդեն ծլած պատրաստ։ Դուք պետք է հետևեք, որ ծլի։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհակալ եմ, լավ է։ Ենթադրամաշնորհի ենք մասնակցել ԿԳՄՍ-ի կողմից, ՍԴ գաղափարաթոնին ու հաղթելով նաև պրինտեր ենք շահել ու այդ նվերների վրայինը մենք ամբողջությամբ Շատ ապրեք, Այս վերջերս էլ նաև մի հատ bootcamp-ի են մասնակցել երիտասարդները ու 1000 դոլար են ոնց որ էլի շահել, որ հետևի բակը ոնց որ բարեկարգեն։ Շատ լավ է, շատ ապրեք։ Ապրեք։ Ստեղ էլ բան կա։ Հա, էլի մյուս սենյակն է։ Էսա կլվացվի։ Օղ։ Էս ինչ սառը ջուր Ախորյանի։ Այ հիմա անձեռոցիկ պետք է։ Ընկնում է, հա։ Տեղեկացնենք, որ պարոն վարչապետ, նաև այս երիտասարդական կենտրոնը ոչ մենակ երիտասարդների համար է, նաև գալիս են համայնքից տարբեր բնակիչներ, հենց դիմացինը համայնքային զարգացման կենտրոն է, որ նաև այդ մի սենյակը կարող է։ Ինչպես նաև նշենք, որ այս սենյակը ի սկզբանե պլանավորված չէր, բայց համայնքապետը իր անձնական նախաձեռնությամբ նաև վերանորոգեց, որ ամբողջությամբ մի մասը։ Հա, շատ լավ է, շատ լավ է։ Հիմա քանի այցելու ունեք։ Այցելու թե շահառու։ Շահառու էլի, որ գալիս են։ 220, եթե այցելու Վատ չի։ Ընդհանուր նայենք, 2000-ը անցել է։ Վատ չի։ Այո։ Երեխեքին կոնֆետ տվիք։ Դե գնանք ժողովուրդ ջան։ Հələ չգնանք։ Դե բա ինչ անենք, ասեք։ Բա այնա էս չէ, էն էլ կսարքեք, էն էլ։ Հերթով կսարքեք։ Ինքն ա ճամփա սարքողը։ Դե իրանա։ Ցավը տանի, ախպեր։ Քարտեզը, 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 Դավիթ, քարտեզը։ Հենց ճանաչեք, չէ՞։ Ծանոթ է դեմքը։ Ջրարադից է, վերջի ջուրը։ Աշոտի, հերոս Աշոտի։ Արեք, երեխեք ջան։ Հա, միշտ է, ես Հա, չենք մոտեցել որի, եմ չէ։ քեզ, շնորհակալ եմ։ Այդ ճամփի համար է, խոսացել ենք։ Գյումրի էլ է, Փոխանցեցինք։ Հա, եղբայր։ Բաբոյանին տեսա բոլորին։ Շնորհակալ եմ, փոխանցել Բայց այս Ախուրյան ջրառատ ճանապարհը անմխիթար Չկա պլանների մեջ, չկա Ախուրյան ջրառատը։ Չէ, նայել են, իրանք նայեն։ Ախուրյան ջրառատ։ 14 կիլոմետր, Հա, հա։ 10 նախագծում ենք անելու, պարոն վարչապետ։ Տվեք մի հատ Կա, պարոն վարչապետ, նախագծում ենք։ Կանենք, կանենք։ Արի, Երեխեքին կոնֆետ տվել եք, Դավիթ։ Հա, բաժանել ենք։ Իրանց տվել եք։ Փաշինյանը, հա, արի։ Արի, ցավը տանի։ Լավ, եղավ, շնորհակալ։ Եղավ, եղավ, եղավ։ Եղավ։ Փաշինյանի երեխեքը տուն չունի։ Ինչ իմաստով։ Դե վարձով են ապրում։ Հնարավորություն չունի։ Դե պիտի հայրիկը մայրիկը աշխատեն, տուն առնեն։ Դե էստեղ այդ աշխատավարձը չկա։ Դե ամեն ինչ անում ենք, որ աշխատանքներ լինի, աշխատավարձներ լինի։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ, առայժմ։ Վերցրեք։ Փաշինյան ջան, մի խնդրեմ, քարտեզ Դավիթ էլի քարտեզ։ Ասեք, պարոն Փաշինյան։ Հեսա գալիս է, հեսա Ես բերում ապրում եմ այս փողոցին, հնարավոր չէ մեր փողոց մտնելը, խնդրեմ գեթ հարցին մի հատ լուծում տվեք։ Փողոցը սարքեն, հա։ Փողոցը ահավոր վիճակ է, ցեխ Դե կամաց են սարքելով գալիս են։ Կամաց սարքելով գալիս։ Դիմում ենք հարի հեչ մի բան չի եղել։ Սարքելով գալիս ենք, սարքեն։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ Լավ ես, եղբայր, նույն գործին Դու ես։ չեն թողային վատ։ Նույն գործին ես։ Հա, նորմալ է, սա լավ։